44-օրյա պատերազմի փորձահաշվի առնելով մենք եկել ենք եզրակացության, որ ճիշտ է զոհվածների մեր նահատակների անունները ինստիտուցիոնալ նախատեսված մեխանիզմով հրապարակել, դա ազին ծառայողների ապահովագրության հիմնադրամում արձանագրվող ցուցակն է։ Հայաստանի ինքնիշխան տարածքում Ադրբեջանի սանձազերծած մարտական գործողություններից արդեն 3 շաբաթ է անցել, բայց մարտերի հետևանքով զոհված կամ անհետ կորած ավելի քան 200 զինվորների անունները դեռ չեն հրապարակվել։ Այդ մասին տեղեկություններ չկան նաև զինծառայողների ապահովագրության հիմնադրամի կայքում։ Այս պահին հրապարակված են միայն այն անունները, որոնց ընտանիքներին հիմնադրամը հատուցում է տրամադրել։ Սույն թվականի սեպտեմբերի 13-ի ադրբեջանական հարձակումից հետո զինծառայողների ապահովագրության հիմնադրամը պաշտպանության նախարարությունից հատուցման դիմումներ դեռևս չի ստացել։ Հիմնադրամի գործնեությունը կարգավորող օրենքի համաձայն հատուցում ստանալու համար հաշմանդամություն ունեցող զինծառայողը կամ զոհված անհայտ բացակայող ճանաչված զինծառայողի ընտանիքի անդամը պետք է դիմում և փաստաթղթերի փաթեթ ներկայացնի պաշտպանության նախարարություն, որից հետո դիմումի փաթեթը փոխանցվում է հիմնադրամին հատուցումներ տրամադրելու նպատակով։ Ցանկը չհրապարակել չի նշանակում, որ գաղտնի է պահվում դա, որովհետև բնականաբար ընտանիքները նույնականացված զոհերի տեղեկացված են և նաև իրենց ընտրությունն է, թե որքանով, այսինքն հրապարակվում այդ անունները կան։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը միջդեռ կարծում է, որ զոհված զինվորների անունները դիտավորյալ չեն հրապարակվում։ Զոհերի թիվը մեծ են և այսպիսով կառավարությունը փորձում է աստիճանական ձևով ներկայացնել, հա, զոհերին։ Սարսափելի է, որ մտածում ես 200-ում այդքան զոհ կարող ենք ունենալ։ Վերջին ռազմական գործողությունների հետևանքով ըստ պաշտոնական տվյալների զոհերի ու անհետ կորածների թիվը 210 է։ Իրավապաշտպանը պատմում է, որ իրեն ահազանգում են զինծառայողների ծնողներ, հայտնում, որ իրենց որդիներից որևէ լուր չունեն, նրանց գտնել չեն կարողանում, իսկ պաշտպանական գերատեսչությունը որևէ հստակ պատասխան չի տալիս։ Կառավարությունը պարտավոր է հրապարակել հայրենիքի համար նահատակված բոլոր տղաների անունները, ընդգծում է Ալեքսանյանը։ Երեք իմացած ծնողներից մեկը իր որդուն հայտնաբերել է Դիահերձարանում, ասենք, որ այնտեղ ծնողներն են, որոնք զորամասերի մոտ հերթապահում են որևէ տեղեկություն ստանալու իրենց որդիների մասին։ Սեպտեմբերի 13-ին Սոտքի զորամասում զոհված 18-ամյա Լավրենտ Նատոյանի հայրը Կարենը պատմում է, որ որդու ավան մասին իմացել են հրամանատարից։ Ավելի ուշ Լավրենտի մարմինը բերել են Երևան ու փոխանցել ընտանիքին։ Հուղարկավորությունը տեղի է ունեցել սեպտեմբերի 15-ին։ Կարեն Նատոյանը նշում է, բոլոր զոհված տղաների անունները պետք է հրապարակվեն։ Կարավարությունից մինչև հիմա ոչ մեկ ոչ իման չի ասում։ Ծնողը չի իմանա երեխը որտեղ է, ոնց է, մահացած է, գերի է, էդ ի՞նչ կարելի է տենց։ Լավրենտի հոր խոսքով որևէ մեկն իրենց չի հարցրել հրապարակել, թե ոչ իրենց որդու անունը զոհերի ցուցակում, ինչպես իր հարցազրույցում նշում էր երկրի ղեկավարը։ Կարեն Նատոյանը պատմում է, նախորդ օրն էր խոսել տղայի հետ, ասել էր ամեն ինչ լավ է, մարտական գործողությունների մեկնարկի պահին քնած են եղել։ Ռմբակությունը սկսել է, եկել ասել են հենց այդ փախել, բախտը բերել է, փախել է, որ չի հասցրել զոհվել կամ գերի անկի չես կարող ասել։ Թե վարչապետի, թե պաշտպանության նախարարության մակարդակով նշվում է, որ կան զոհվածների մարմիններ, որոնք դեռ չեն նույնականացվել։ Այդ դեպքում ինչու չեն հրապարակվում այն զինվորների ու պայմանագրայինների անունները, որոնց ինքնությունն արդեն հայտնի է։ Այս հարցինի պատասխան պաշտպանության նախարարության խոսնակ Արամ Թորոսյանը միայն հղում է անում վարչապետի օրերս արված հայտարարությանը։ Ուշագրավ է, որ ավելի քան 200 զոհերից մի քանիսի անունները այդուհանդերձ հայտնի են։ Սեպտեմբերի 29-ին պաշտպանության նախարարությունը հրապարակեց ադրբեջանական ռազմական դրանքի հետևանքով սեպտեմբերի 28-ին Ջերմուկում զոհված զինծառայողների անունները։ Փոխգնդապետ Նահապետ Նվերի Մարկարյան, սերժանտ Հովանես Փայլյակի Սուքիասյան և շարքային Էդվարդ Հայկի Հովանիսյան։ Պաշտպանության նախարարությունը հրապարակել էր նաև երկորյա մարտերում զոհված 4 կին զինծառայողների անունները՝ Սուսանա Մարկարի Գրիգորյան, Անուշ Աշոտի Ապետյան, Ալիսա Սուրենի Մելքոնյան, Իրինա Կարլենի Գասպարյան։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն անթույլատրելի է համարում զինվորների ընտանիքներին անորոշության մեջ թողնելը։ Զորամասի հրամանատարները տեղեկություն չունեն այդ զինվորների մասին։ Գուցե այս խայտառակությունների մասին խոսեն, որ ոչ 44-օրյա պատերազմում և ոչ այս 2-օրյա պատերազմում հրամանատարներ գոյություն չունեն, ծնողները չեն կարողանում գտնել իրենց որդիների հրամանատարներին, որ հարցուղեին, որ նրանք էլ պատասխանեին։
Այսօր էլ Պաշտպանության նախարարության շենքի մոտ էին հավաքվել սեպտեմբերի 13-ի մարտերի ժամանակ անհետ կորածների հարազատները։ Ուզում են ավելի քան 20 օր անց իրենց որդիներից գոնե մի լուր իմանալ։ Պատրաստ են լսել նաև ամենասարսափելին, որ տղաները զոհվել են, բայց գոնե մարմինները հողին հանձնեն։ Տեսախցիկի առջև խոսել չցանկացան, նրանցից մեկը միայն ասաց, որ դիրքերում հրապարակված մի լուսանկարում ճանաչել են տղաներից երկուսին, բայց թե որտեղ են, պարզել չեն կարողանում։ Պաշտպանության նախարարությունից վստահեցրել են, որ ամեն ինչ անում են նրանց գտնելու համար։